Բարև բոլորին եւ բարի գալուստ Ճորակի Իմր TV-ի մալիք ձեզ հետ ես եմ Շորան Շահյան Ժողովուրդյան, մենք այսօր անելու ենք մեր մրցույթի արդյունքները, նո, այսինքն տեսնելու ենք մեր մրցույթի արդյունքները, ուտենանք ով անկնելու առաջին տեղ, երկրորդ տեղ ու երրորդ տեղ, ասել էի, պետք է ընտրենք 3 հոգի ու տեսնենք, նո, ճիշտ են, տեսնենք, ուտենանք ով անկնելու առաջին տեղ, ավայ, այս ծրագրից ով որ օգտվել չգիտի, Ժողովուրդյան, ասեմ որ ես այստեղ սաղ դուրս են գալու, վերջում մնալու է մի հոգի, այդ մի հոգին է հաղթողնա լինելու էլի։ Հայսին, որը դուրս եկավ, շարունակենք։ Շող եթե կողքի ձեներմեներ են, լսում է ձենին ուշադրություն միջազրեք, հաջորդ վիդեոյի վաղ կուղվի։ Հաջորդ վիդեոն ունեց որ կարող հենց ես որ նորից մի հատ վիդեո կծեմ, Minecraft-ի հետ կապած էլի։ Մի վարգյան շող մի հատ պաուզատամը շարունակենք։ Վեր Ժողովուրդյան, մենք շարունակում ենք արդեն, Գասպարյանը դուրս եկավ, մնացին այս կամ մի 10-15 հոգի, մի 10-11 հոգի էլ երևի։ Տենակ ով անգնելու առաջին տեղ, ուրեմն ժողովուրդ, հուսով եմ հիշում եք, որ առաջին տեղը ստանալու է 5 բաժանորդ, երկրորդ տեղը ստանալու է ինտրո, իսկ երրորդ տեղը գովաստ։ Երրորդ տեղը կանալի դուրս եկավ։ Ասեմ ժողովուրդյան, ներող եղեք, սկզբից ես մրցույթի պատասխանները ես նորից էի, էսի երկրորդ անգամ եմ գծելու, այն առաջին անգամ որ գծեցի, ինի ես ասեմ, մի քիչ սինուն չէր ստացվի, ինի գծի դու նույնիսկ պաշտպանել ջնջի, ինի ես եմ նկարում որ գծեմ։ Յուրի Game TV-ն դուրս եկավ, բայց էսի արդեն հուսով եմ նորմալ կեղնի, եթե հյուրությունները չեն եղնի, ես արդեն դզ ինդեմ մի քիչ բաներ կային։ Սոնա Միքայլյան, Սոնա Միքայլյանը դուրս եկավ, մնացին մի 10 հոգի երևի։ Այս այդ նենանք, արմեն ինտուն զրոյնգի բացել է դուրս եկավ, մնացին 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8, 9 հոգի։ Հա ճիշտ է, նենանք ամասում որ 10 հոգի, նենանք ովքեր են լավ, հլը Աննա Պետրոսյանը դուրս եկավ, մնացին 8 հոգի, նենանք ովքեր կան, նու, այսինքն ովքեր են դուրս գալու։ Էմա Վարդանյան, Էմա Վարդանյանը դուրս եկավ, մի 7 հոգի են մնացել, ովշում են չէ հաշվեմ, դուք ընդ է արդեն գիջոգիք, ովշում է դի հաշվել է բանա պաուզը կտակ, դուք կհաշվեք։ Վիդյո դասերը դուրս եկավ, շարունակենք, ARK TV, ARK-ն է դուրս եկավ, մենակ Մոնիկա Մուկոյան, Մոնիկա Մուկոյան է դուրս եկավ, մնացին Gordplay Gamer-ը, Armenian Gamer-ը, Artsakh Gamer-ը ու Susan, մենակ Սյուզին, Սյուզին էր դուրս եկավ ու մնացին 3 տղա, Գորը, Արցախը, մեկ էլ Ստիոպը, Արցախ Գեյմերի անունը չի լեյ, թե չի անունը փլիմեի, լավ, Արցախ Գեյմերն է դուրս եկավ, մնացին 2 հոգի, Gore Play Gamer-ը, մեկ էլ Armenian Gamer-ը, Ստիոպը, մնացին, քննենք ով ախտեմ, Gordplay Gamer-ը դուրս եկավ, Armenian Gamer-ն էլ ընկավ առաջին տեղ, շնորհավոր Սյոպ ջան, մի վարկյան քուալիկի մետ գտնենք, Armenian Gamer-ը, ահա, դու ընկար առաջին տեղ բրած, ստացար 5, նու, կստանաս 5 բաժանորդ, իսկ տենանք ով ա ուզում ստանա ինտրո, այսինքն երկրորդ տեղ, Սերվի կախեցա մի քիչ, մի քիչ կախեց, ես կախելու ուշադրություն մի դարձրեք ժողովուրդ, Gordplay Gamer հայկական ալիք, Gordը դուրս եկավ, ու մնացին ես կան եմ ուշում, գնանք, ասեմ ժողովուրդ, հնարավոր չէ, օրինակ տեսեք Armenian Gamer ընկավ առաջին տեղ, չէ, ասենք մի դի հնարավոր չէ, ինքը մի հատ էլ ընկնի երկրորդ կամ երրորդ տեղեր, ուշում հնարավոր չէ, էլի, գնանք, Edo TV հայկական ալիք, Edo-ն է դուրս եկավ,
Այս դույի բախտը չի վերը, մի մալիկի մեջ են շորա գեյմերիս մեջ էլ, էս գեյմեր թիվիս մեջ էլ, իշկան մրցի թե մարը վեշնի էրոն կրվելա։ Լավ, Սյուզի, Սյուզին է դուրս է կավ։ Շարունակ են։ Նանք։ Վիդյո դասեր, վիդյո դասերը դուրս է կավ։ Ուրեմն այն ժողովրդյան ես պաուզայի մար ներող եղեք, ստեմ կշպաներ կարտեցպավ, յուրի գեյմ թիվի, յուրին դուրս եկավ, տենանք, ովա, ընկնելու երկրորդ տեղ, հայ, չէ, Աննա Պետրոսյան դուրս եկավ, մնացին 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8, 9, 10 հոգի, դե որ չիշտ ասեմ ժողովուրդ, ես կան հույշուն էի, որ ես կան կմասնակցին, ես գիտեի մի 5-6 հոգի կմասնակցին, են էլ չեմ, 10-15 հոգի հետից մասնակցին, ARK TV, ARK-ին է դուրս եկավ, մեկ, հոգշում, լավ, դուք դրանք պաուզակտա կարստեք բանկանեք, տենանք, Մոնիկա Մուկոյան, Մոնիկա Մուկոյանը դուրս եկավ, տենանք, ես պիզյան ոնշ չոգի, ես պրի մի 10-15 րոպե հետա, բայց իշկան երկար, շատ երկար չեմ նկարի, բայց ընենց անենք, որ հասցին եմ տեսոր մի ատել ունի, ես ինձ պիզյան նկարեմ, մենք 2, 3, 4, 5, 6 հոգի, գնանք, մի վարկյան, Արցախ գեյմր, Արցախ գեյմրն է դուրս եկավ, արդեն առաջին տեղը որոշված է Արմենիան գեյմերն է, տենանք իսկ երկրորդ տեղը, Կ. Գասպարյանն էլ դուրս եկավ, մնացին 4 հոգի, Արմենիան գեյմերը, Էմա Վարդանյանը, դե Արմենիան գեյմերին չհաշվենք, մնացին 3 հոգի, Էմա Վարդանյանը, Armenian King 05-ի փոխարեն մեկ էլ Սոնա Միքայելյանը, տենանք, մի վարկյան էլ ժորդ սենց անենք, Ստիա պետոր դուրց կա, որ ես մնաց ասն է արդեն հավասար էլի, տենանք մեզ երեկի ձովա, ընկնելու երկրորդ տեղ, Armenian King 05-ի բազերը դուրս է կա, մնացին 2 հոգի, Սոնա Միքայելյանը, մեկ էլ Էմա Վարդանյանը, Սոնա Միքայելյանը դուրս եկավ, Էմա Վարդանյանն էլ ընկավ երկրորդ տեղ, մի բացան, միացան Էմայի ալիքն է գտնենք, հեսա, դու էլ ընկար երկրորդ տեղ, Էմա ջան, քոնն է շնորհավոր, մի արդեն ընտրենք վերջինը, երրորդ տեղը, տնենք երրորդ տեղը, ով անկնելու ստանա գովաստ, Էմա ջան, ուրեմն քուինտրոն, ես քանի բախտ կսարկեմ, կգցեմ Էմալի կքաշես, Armenian Gamer-ը սուբերը կտամ, տնենք իսկ ում ենք գովազդելու, Արցախ գեյմերին չէ, որովհետև ինքը դուրս է գալ, մի վարկյան, Armenian Gamer-ը դուրս է գալ, լավա, միատել են Էմա Վարդանյանին գտնենք, ինքն էլ դուրս կա, որեն մնաց ասնել արդեն արդարեղն էլի, մի կիշ կամանց, մի կիշ կամանց, մի կիշ գրև, մի վարկյան, այսենց, ահա, մի նրպե այսենց անենք, չէ, այսենց, չէ, այսենց, Էման էլ, Ստիոպն էլ դուրս եկան, այսա տենանք երորդ տեղով անգնելու ստանագովաստ, ովա, հայ զինվորը դուրս եկան, չէ, Աննա Պետրոսյանը դուրս եկավ, ճարակած, մնացին մի 10-11 հոգի լոգշան, ենանք դավայ, Կ. Գասպարյան թե, չէ, Մոնիկա Մուկոյան, ես դմի կիշտ կամանցը ճավ, ենանք հաջորդ է, մի կիչ առակ, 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 հայ զինվոր, հայ զինվորը դուս եկավ, մնացին 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8, 9 հոգի, 9 հոգի են մնացը, են վաղթոր ասիտ աս էդը լիջի իշտ, դա, տենանք, ովա, գոր պլեի գիմար չէ, Կ. Գասպարյան, Կ. Գասպարյան է դուս եկավ,
Ակսում, լավ, շարգնակ ենք, ենանքով անգնելի երորդ տեղ, ուրեմն ժորդ, այս վիդյոյի տակ եթե հավակեք մի 20 լայք, ուրեմն 150 բաժանորդ հետո կանեմ մրցիկ, երբ դարնանք 150 բաժանորդ, այդ վաղ կանեմ մրցիկ նորից, այն Art TV-ն է դուրս եկավ, մի վարկյան 1-2-3-4-5-6-7 հոգի են մնացել, եթե Yuri Game TV-ն հաշվենք, ուրեմն ենք, ավաքսում լավ, հաշվը կորցրինք սաղ, Edo TV-ի այդ կանալիքն է դուրս եկավ, Ես նորից եմ կրկնում ժողովրդան, այսինքն դուրս մնացողները անգարչ մտած են, մենք դուրս եկանք, ես կոմենքոմ, դիզլայք, ես կոմենքոմ, չէ, որովհետև լեսի առաջի վերջին մրցույթը չի, էլի եմ մրցույթներ անելու շատ, նու կարելի ասել, ամեն միա, ոչ լավ, լե դառնանք 150 բաժանորդ, դեդի արդեն կքնարկենք, Armenian Team Zerengi գործերն է դուրս եկավ, մնացին 4 հոգի, Yuri Game TV-ն, Godplay Gamer-ը, Սոնա Միքայլյանը, մեկ էլ Սյուզին, երկու տղա, երկու աղջիկ, գնանք, Սյուզին դուրս եկավ, ստեղ մեծ մնացին 3 հոգի, գնանք ես 3 հոգուցով անգնելու երրորդ տեղ, Սոնա Միքայլյանն է դուրս եկավ, մնացին 2 հոգի, Yuri Game TV-ն ու Godplay Gamer հայկական ալիքը, գնանք ով անգնելու երրորդ տեղ, Սոնա Կովաստ, Yuri Game TV-ն դուրս եկավ, Godplay Gamer հայկական ալիքն էլ ընկավ երրորդ տեղ, մի վարկյան կոնն է գրանցեմ, կոնը հեսա, ուրեմն ժողովուրդյան շնորհավորում եմ հաղթողներին, Armenian Gamer-ին, Emma Vartanyan-ին, մեկ է Godplay Gamer հայկական ալիքին, Armenian Gamer-ի բաժանորդների կբերեմ, Emma Vartanyan ջանք ու այսինքն ովշում Emma ջանք ու ինտրոն կգցեմ, կքաշես, Godplay Gamer հայկական ալիք, գորժանք ու գովազնել ես քանի վաղթ, ավելի ճիշտ բաշխում հաջորդ վիդեոյին տեսնում քո ալիքը գովազդեն լավ ժողովուրդյան այսօրվա վիդեոն է սկաններ եթե ձեզ դուր եկավ ուրեմն դրեք լայք բաժանորդակրվեք իմ ալիքին կհանդիպենք հաջողություն ձեզ ձեզ